Անհրաժեշտ էր, որպեսզի ազգային ժողովը անմիջականորեն իսկապես արձագանքեր, այլ ոչ թե արտահերթ նիստի գումարման համար հավաքվեն ստորագրություններ, այնուհետև քվորում չապահովեր, եւ երկու օր է այս խնդիրը շարունակվում է։ Անհրաժեշտ էր արագ եւ շատ կոշտ եւ հստակ քաղաքական գնահատական, որովհետեւ սպիրալը ուրեմն բռնությունների շարժվում է։ Սա մի կարևորագույն խնդիր է։ Երկրորդ արագ արձագանքը անհրաժեշտ է հետագայում կանխարգելելու համար եւ բնականաբար դատապարտումը եւ իրավական բոլոր միջոցների կիրառումը սա խիստ անհրաժեշտ է մեր հետագա գործողությունների համար։ Եվ երրորդ կարևորագույն հիմնահարցը, որի մասին բազմիցս խոսել ենք այս դեպքերում, սա բռնության ավանդույթն է, որը ժամանակ առ ժամանակ եսպես բռնկում ելնում, բայց այս սա աննախադեպ է իրար հետևից շարունակվող գործողություններ, եւ այստեղ իսկապես անհրաժեշտ է եւ ազգային ժողովի քաղաքական գնահատական եւ գործողություններ համապատասխան պաշտոնատար անձանց հետ, որպիսի հետագայում ամենա, ասենք թե, մարդկանց մոտ չառաջանա ամենաթողության զգացողություն։ Երկրորդ կարևորագույն հարցը, որին անդրադարձանք, դա տարադրամ եւ դրամ հարաբերակցություններ, անցյալ անգամ արդեն իսկ խոսել ենք այդ մասին, եւ սա իրապես բերում է ժողովրդի զանգվածային աղկատացման, բայց կա ավելի բարդ խնդիր հետագայում ինչ է լինելու։ Մի կողմից անորոշությունն է, մի կողմից բոլորս էլ գիտենք, որ տասնյակ հազարավոր մարդիկ ունեն դոլարային վարկեր եւ համապատասխան պայմանագրերով բանկերի հետ նման հարաբերակցության դեպքում ուղղակի պայմանագրերը կարող են փոխվել։ Գյուղացիներ, մանր եւ միջին բիզնես massայաբար սկսելու են իրենց գործարարության, իրենց ապրուստը վաստակելու համար խնդիրներ ունենալ, աղկատանալ, եւ սա եւս մեկ լարվածության եւ աղկատացման աղբյուր է հանդիսանում։ Անմիջականորեն պետք է քննարկել, պատասխանատար եւ անմիջական գործողություններ ձեռնարկել։ Սա տպավորություն է, որ ինքնահոսի է գնում, ինչը ոչ մի լավ բանի չի բերելու։